Kocala o zirmaya stanı dogayın zimaste. Kocala to zirmaya stanı gayın zimaste. Karabağlı Nerina. Ես գանձակից եմ, 89-ը թվիներ եմ փախել եկել, հիմա եկել ու իրը կորուստան տվել այն ժամանոր, ես երեխեն կինով պիտի պահեմ, չեմ իմանում անց պահեմ, ես երեխեն Փաշինյանը, որ մեր երեխեքին դյանք խնել Քոչարեկով սիրում է Հայաստանը, դոգային ձիմա հրապարակ Գայնը տրում է Արթուր Վանեցյանին